Անդրադարձրել հատվական խումբը վերջինս անդրադարձ է կատարում Նինոց Մինդայի մունիցիպալիտետի 2021 թվականի տեղական բյուջեի նախագծի քննարկմանը եւ լսումներին։ Շատ կարեւոր է, որ տեղական բյուջեն կազմվի այն խնդիրների հիման վրա, որոնք այսօր առկա են շրջանում։ Դրանցից մեկը վերաբերվում է նաեւ սպորտի ոլորտին։ Նշանակենք ձեր աշխատավարձին ֆոնդը ինչ կան, դուք ինչ հնարավորություններ ունեք։ Ես եթե կուզեմ գիտենալ, այդտեղ ծավալունի ներկայացրել ինչ կան կազմ աշխատավարձի ֆոնդը։ Մենք ապրումերի աշխատավարձն ինչ կան բյուջեներ փոփոխություն են դրել։ Հա բյուջե։ Որ ծախել։ Հա, գույքին ո՞նը վերաբերում է։ Շատ շտապ։ Որտեղ որ Սպորտի ոլորտը քննարկելիս Սակրեբուլոյի նախագահ Վահան Արոյանը հանձնարարական տվեց քաղաքի մարզադպրոցի տնօրենին, որ ներկայացնի այն բոլոր տվյալները, թե որ գյուղերում կան մարզիչներ եւ որ գյուղերն ունեն մարզիչի կարիք։ Ֆոնդին ծանոթանան, որ հագի դեպքում ինչքան ամենցնենք, որ գյուղերն ու ունենք մենք ներկայացուցիչներ սպորտի, ներկայացուցիչներով, այսինքն մարզիչներ։ Դուք ինձ եք դեր եք ուզեք ամենցնենք տան որոնոր ճունին, բայց որ զարունի տանք այդ մարտած որ զբաղվին հաստատվելի։ Կորոնայի պայմաններով մարտի չգնացին, այստեղ է մնացել ցավ, առողջ երիտասարդ սպորտով դուրս է մարդու գնդամ մեջ ճունի։ 160 դարով։ Քանի գերունեն որ ունեն սպորտաները ճունի մարզիչներ, մարզիչի այն պայմանագրի մեջ անհրաժեշտ կավեցնեք որ պատասխանատու ու գերնի հետեւյալ զանը սպորտարի գույքի։ Որ համ մարզիչ կեր հաշվում պայմանագրի մեջ հաշվում ինչ կան որպես դուր որ մենք բյուջեի հետ ներքև ճամփենք որ տեսնենք գնա քո աշխատավարձի ֆոնդից վերանայեն փարա ավելնա գնա այլ մեն չանա այդ ռեգիստրներում է 350 նորեկային որը սահմանային մտնակը 400 լար են նո աշխատավարձը 500 թողեն են բաշխարցում չի ցույց տա այդ որը 100 են չարել Այս քննարկման կարևոր հանգամանքը կայանում է նրանում, որ ներկայացված տվյալների հիման վրա հավականին կարողանա փոփոխություն մտցնել 2021 թվականի սպորտի ոլորտին տրամադրած բյուջեի մեջ։ Ըստ Վահան Արոյանի, այս փոփոխությունը անհրաժեշտ է, քանի որ կապված համավարակի հետ շրջանի երիտասարդները մնացել են տեղում եւ ցանկալի է, որ նրանց համար կարողանանք ապահովել առողջ ապրելակերպ։ Ես հետո ցին կարևորությունը որին որ քննի։ Գիտա, դերիվը կարևոր է դավականը։ Բայց դու անցի դու աշխատավարձի ֆոնդը ակտիվներով, այդ բառը նստին անպայման մենք պետք է ավելցնենք որ ունենանք երերը սպորտալերին, որը դիտությունը